Phenomena. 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 Ողջույն բոլոր մեր ընկերներին։ Ուրախ եմ, որ կրկին անգամ հանդիպել ենք։ Շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր գրում են մեզ puzzleshunika.tv.am էլեկտրոնային հասցեով եւ այցելում են Facebook-յան էջ Puzzle ընկերներ։ Դե իսկ հիմա առաջարկում եմ ասենք մեր այսօրվա puzzle-ին։ Ողջույն բոլոր նրանց, ովքեր չեն կարողանում պատկերացնել իրենց կյանքն առանց ֆիլմերի ու մուլտֆիլմերի։ Դե որ այդպես է, դուք ճիշտ ժամանակ եք մեզ միացել, որովհետև այսօր խոսելու ենք նոր ֆիլմի մասին։ Մարտսարդի մասին ֆիլմը կարծում եմ դիտել են բոլորը։ Ի ուրախություն իր երկրպագուներին, դուրս է գալու նրա մասին պատմող նոր ֆիլմը։ Իսկ այդ ֆիլմը կոչվի Մարտսարդը բարձր լարում։ Քչերը գիտեն, որ հայտնի Մարտսարդը, ում իսկական անունը Պիտեր Փարքեր է, հայտնի կոմիքսների հերոս է, որին ստեղծել են Ստեն Լիլին և Ստիվեն Դիտկոն։ Amazing Fantasy հայտնի կոմիքսների գրքում հայտնվելուն պես Մարտսարդը դարձավ աշխարհի ամենահայտնի գերհերոսը։ Кто ты такой? Իսկ սկզբանե որոշված էր, որ հերոսը պետք է համատեղի սովորական կյանքն ու հերոսային արկածները, եւ այդպես էլ եղավ։ Բոլորին հայտնի ապրելակերպում Պարկերը սովորական ուսանող է, իսկ ահա գաղտնի կյանքում գերհերոս, ով անխնա պայքարում է չարության ու անարդարության դեմ։ Ավելին, նա օժտված է սարտին հատուկ կարողություններով, գերճպուն է եւ իր իսկ ստեղծած սարքի օգնությամբ կարողանում է սարդոստայնաթել ստանալ եւ սարդի պես օգտվել դրանից։ Մարտսարդը բարձր լարում նոր ֆիլմում Մարտսարդը նույն ինքը Փիթեր Պարկերը ստիպված է բարդ կյանք վարել։ Փիթեր, можно я войду? Нет. Почему мне нельзя войти? Почему твоё лицо такое грязное? Я чистил дымоход. У нас нет дымохода. Что? Միա ժամանակ նա շարունակում է պայքարը հանցագործների դեմ։ Հանդիպում է Գվեն Սթեյսիի հետ եւ պատրաստվում է դպրոցի ավարտական քննություններին։ Փիթերը չի մոռացել հայրիկին տված խոստումը, բայց չի կարող այն կատարել։ Ամեն ինչ փոխվեց, երբ հայտնվեց Պիտերի հին ընկերը՝ Գարի Օսբորնը, եւ իհարկե նոր չարագործ Էլեկտրոն, ով իր չարագործությունները կատարում է էլեկտրական հոսանքի օգնությամբ։ Այս ֆիլմի հիմքում ընկած է Մարտսարդի մասին պատմող Marvel Comics կոմիքսները։ Ինչպես նախորդ սերիայում, այստեղ էլ Մարտսարդի դերում է բրիտանացի դերասան Andrew Garfield-ը։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում պրեմիերան նշանակված է 2014 թվականի ապրիլին։ Այս ֆիլմի աշխատանքները Mark Webber-ը եւ Andrew Garfield-ի թիմը սկսել է դեռ 2012 թվականին։ Բավականին երկար ժամանակ է պահանջվել դերաբաշխման համար։ Ի վերջո չարագործ Էլեկտրոյի դերը բաժին է ընկել Ջեյմս Ֆոքսին։ Գարին մարմնավորելու է Դեյն Դեհանը։ Դեռ բավականին քիչ բան է հայտնի ֆիլմի մասին, բայց այն, որ ֆիլմը շատ հետաքրքիր է լինելու, վստահեցնում են բոլորը, թե ֆիլմը ստեղծողները եւ թե կինոքննադատները, ովքեր հանդիսատեսի պես անհամբեր սպասում են ֆիլմի պրեմիերային։ Ես սիրում եմ գերհերոսների մասին ֆիլմեր եւ մուլտֆիլմեր։ Գիտեմ ինչու, որովհետեւ այդ ֆիլմերը դիտելիս մենք մեզ ապահով ենք զգում։ Կան հերոսներ, ովքեր կօգնեն դժվար պահերին, եւ Մարտսարդը հենց այդպիսի հերոս է։ Այնպես որ բոլորը սպասում ենք նոր ֆիլմին։ Просыпаясь по утрам, я чувствую, что чем больше я пытаюсь помочь людям, тем больше у меня появляется недругов. И рано или поздно я обязательно столкнусь с тем, кто будет сильнее меня. Страшная пробка. А что, в понятие «страшная пробка» ты вкладываешь еще и гонки по вертикали?
Да, какая ты у меня догадливая. Питер Паркер. Гарри Осборн. Посмотри на это. Оскорб следил за тобой. Почему? Хороший вопрос. Ты что-то скрываешь от меня, тетя Мэй. Я сказала тебе однажды, что за все тайны приходится платить. И за правду тоже. Меня зовут Ричард Паркер. Я понял, как Оскорб намерен использовать мои исследования. Я должен остановить их, иначе последствия будут необратимы. Что это? Будущее. Мы реально можем изменить мир. А что будет с Питером? Счастливый конец ожидает не всех. Это сильнее тебя, Питер. Я сделал выбор. Это мой путь. Скоро все в этом городе узнают, каково это — жить в моем мире. В мире, где ты бессилен. Где нет надежды. В мире без Человека-паука. Քաղաքում արդեն կարելի է նկատել նոր տարվան նախապատրաստական աշխատանքները։ Գիտես, դա ինձ ուրախացնում է, որովհետև իմ ամենասիրելի տոնը դա նոր տարին է։ Հաստորեն, քալիք 2014 թվականը ցիո տարի է լինելու։ Ասում են, որ տարին նման է լինում իրեն խորհրդանշող կենթանուն։ Իսկ ինչպիսի կենթանիներ են ցիերը։ Հիմա կպարզենք։ Զարմանալի է, բայց ձին դարձել է մարդու հավատարիմ ընկերը մոտ 15,000 տարի առաջ։ Մարդիկ դեռ այն ժամանակ նկատել էին ձիու ուժը, արագությունը, դիմացկունությունը, բարությունն ու հավատարմությունը և տնայնացրել նրան։ Դեռ հին ժամանակներից ձիերն օգնել են մարդկանց հողագործության մեջ և պատերազմի դաշտում։ Զուր չէ, որ պատմական և գրական հայտնի հերոսների կողքին կան նաև ձիեր, դրանցից են Օլիմպոսի թռչող Պեգասը, Դոն Քիշոտի հավատարիմ Ռոսինանտը, Ալեքսանդր Մակեդոնացու Բուցիֆալը և այլն։ Վայրի ձիերը հանդիպում են Ասիայի և Աֆրիկայի տափաստաններում, կիսաանապատներում և անապատներում։ Ձիերն ապրում են երամակներով։ Ընտանի ձիերը տարածված են գրեթե բոլոր երկրներում։ Մարդը հնագույն ժամանակներից կատարելագործել է ձիերի որակական հատկանիշները և ստեղծել է 200 տարբեր ցեղեր։ Առավել հայտնի են անգլիական զտարյուն արագավազները, նորֆոլկյան վարգունները, շայրի, սուֆոլկի, կլեյդեզդալյան ծանրաքարշերը, ամերիկյան վարգունները, արաբական ձին, տարբեր երկրներում տարածված բրաբանոսները, արդենները, Ռուսաստանի օռլովյան վարգունները։ Հայաստանում հայտնի է Ղարաբաղյան ձին, այն լեռնային հեծկան ձիերի ցեղ է։ Հայոց այրուձիի կազմում հայտնի էր որպես լավագույն հեծկան։ Այդ ձին աչքի է ընկնում գեղեցիկ կազմվածքով, իսկ հեզ վարքագծով նման է արաբական ձիերին։ Ընտելացած ձին երկար ժամանակ եղել է մարդու մշտական օգնականը երկրագործական և փոխադրական աշխատանքներում և կարևոր դեր է խաղացել բանակում։ Իհարկե, ժամանակի հետ ավտոմեքենաները փոխարինեցին ձիերին, բայց միևնույն է, ձիերն միշտ էլ ունեն իրենց հաստատուն տեղը մարդու կյանքում։ Այսօր ձիերը մասնակցում են սպորտում և կրկեսում։ Մարդիկ հիանում են նրանց գեղեցկությամբ և ձիարշավով։ Ձիու ամենասիրած ուտելիքը գազարն է, խնձորը, պաքսի մատը, ձմերուկի կեղևը և իհարկե շաքարը։ Բոլոր ձիերն ունեն հիանալի լսողություն։ Եվ եթե ուշադիր լինել, ապա կարելի է նկատել, որ լարելով լսողությունը, ձին շարժում է ականջները։ Քչերին է հայտնի, բայց ձիերն օգնում են մեզ նաև բժշկության մեջ և բուժում շատ ու շատ հիվանդ փոքրիկների, որոնք սովորելով ձիավարել և շփվել ձիերի հետ, բուժվում են տարբեր հիվանդություններից։ Ընդհանրապես ձիերն արագ վարժեցվող կենդանիներ են, չեք հավատա, բայց նրանք զգում են մարդու տրամադրությունն ու միանգամից գլխի ընկնում, թե մարդն այդ պահին ինչ է ուզում իրենից։ Այնպես որ եթե փորձեք ընկերանալ ձիու հետ, երբեք չգոռակ, չթափահարեք ձեռքերով և չխփեք նրան։ Ձին բարի ու հավատարիմ կենդանի է, հայտնի է, որ նա դրական դիցքեր է հաղորդում մարդուն, այնպես որ դուք էլ երբեք չնեղացնեք նրան։ Բոլորը մտածում են, որ ձին կանգնած է քնում,
իրականում նա միայն ընջելիս է կանգնած։ Գիշերը ձին պարկում է հատակին եւ նոր քնում։ Ավելին ձին գունավոր երազներ է տեսնում։ Այսօր կուրախանան եւ տղաները եւ աղջիկները, որովհետեւ այս երկչուհին հնարավոր չէ չսիրել։ Աղջիկները նրան սիրում են, որովհետեւ նա գեղեցիկ է ու տաղանդավոր։ Իսկ տղաները նրան սիրում են, որովհետեւ նա գեղեցիկ է ու տաղանդավոր։ Փոստորեն նրան բոլորը նույն բանի համար են սիրում։ Խոսքը Ջեսի Ջեյի մասին է։ Դեռ վերջերս մեզանից ոչ ոք չէր լսել Ջեսի Ջեյ անունը, բայց այն կայծակնային արագությամբ ուղակի ներխուժեց շոու բիզնես, և հիմա առանց այդ անվան այն պատկերացնել հնարավոր չէ։ Մինչ երգելը Ջեսի Ջեյը գրում էր երգեր, հիմնականում Քրիս Բրաունի և Մայլի Սայրուսի համար։ Հենց նրան է պատկանում Մայլիի ամենահայտնի Party in the USA հիթը։ Ջեսին սկսեց երգել 2008 թվականից, երբ ձայնագրման ստուդիայում օգնում էր Սինդի Լաուփերին ձայնագրել իր իսկ երգերով ալբոմը։ Սինդին լսելով Ջեսիի վոկալը ուղակի ապշել էր։ Նա հրավիրեց Ջեսի Ջեյին բեմ, որպեսզի միասին երգեն Girls Just Want to Have Fun հայտնի երգը։ Եվ հենց այդ օրվանից էլ ամեն ինչ սկսվեց։ Արդեն 2 տարի անց Ջեսի Ջեյը թողարկեց իր առաջին ձայնասկավառակը։ Այն անվանեց Do It Like a Dude։ Այն լույս տեսավ 2010 թվականին, և օրեր անց արդեն հայտնվեց բրիտանական չարտի երկրորդ հորիզոնականում։ Ջեսի Ջեյ Price Page տեսահոլովակը դարձավ ամենահաջողակը։ Փոքր ժամանակահատվածում այն կարողացավ հավաքել 153 միլիոն դիտում։ Այսօր այն արդեն հասնում է 300 միլիոնի։ Հաջորդ սինգլը Price Tag-ը թողարկվեց 2011 թվականին, և էլի մեծ հաջողություն բերեց երգչուհուն։ Հենց այդ ժամանակ էլ Ջեսին ստացավ Brit Award պատվավոր մրցանակը, որը հանձնում են երաժշտական քննադատները։ Ջեսի Փարքը աճում էր օրեցօր, և արդեն ամիսներ անց նրան հրավիրեցին բրիտանական The Voice նախագիծ, դառնալու մարզիչ և հավաքելու երգիչների իր թիմը։ Ջեսի սինգլները թողարկվում էին մեկը մյուսի հետևից, և մեծ ճանաչում էին ձեռք բերում։ Դրանցից էր Nobody's Perfect երգը, որի մասին Ջեսին ասաց, որ այն եղել է իր ամենաանկեղծ երգը։ Այսօր Ջեսի Ջեյը ճիշտ ճանաչված է, նրա հետ շատ աստղեր են երազում համագործակցել, նույնիսկ Դեվիդ Գետտան նախընտրեց հետաձգել սեփական ալբոմի թողարկումը, երբ Ջեսին առաջարկեց նրան միասին աշխատել Nothing But The Beat ալբոմի վրա։ Ջեսին շարունակում է աշխատել և հաճույք պատճառել երկրպագուներին նոր երգերով ու համերգներով։ Նա համոզված է, որ իր լավագույն ստեղծագործությունները դեռ առջևում են։ Բոլորս էլ սիրում ենք ժամանակակից երաժշտություն, և որքան լավ է, որ այդ կատարողները մեր այսօրվա երգչուհու նման տաղանդավոր են։ Լսեք, ընտրեք, փնտրեք, և ամենակարևորը գտեք ձեր երաժշտությունը։ Ձեզ հետ է Ռեման։ Ստանում ենք դեզայնց նոր նամակներ։ Միմորացեք գրել մեզ puzzleshunikativik@elektronain.hassey-ով։
ինչպես նաև այցելեք մեր Facebook-յան էջ Puzzle ընկերներ։ Առաջարկեք մեզ նոր թեմաներ, թե ինչի մասին կուզեք, որ մենք պատմենք ձեզ։ Իսկ այսօրվա puzzle-ը արդեն ամբողջովին հավաքված է, իսկ մենք դեռ կհանդիպենք։ Մնա